Զգույշ պատմական փաստերեն ծրագիրը, որ նողված է ադրբեջանական կողմից իրականացվող պատմական կեղծարարության դեմ, շարունակվում է կայուն ընթացքով։ Այս անգամ արգումենտի ֆակտի լրատվական գործակալության մամլոսրահում ներկայացվեց հայ-ռուս և իրանցի հետազոտողների ուսումնասիրություններն ընդգրկող միանգամից 3 գիրք, որոնք հրատարակվել են Կովկասյան ուսումնասիրություններ խորագրով Սևծովիակասպյան տարածաշրջանի քաղաքական և սոցիալական հետազոտությունների ինստիտուտի կողմից։ Թամարա Վարդանյանի «Ադրբեջանցիներ. Մի անավարտ էթնոնախագծի» պատմություն գիրքը քննում է ադրբեջանական էթնոս, ադրբեջանցիների էթնիկ տարածք, էթնիկ ադրբեջանցիներ հասկացությունների էությունն ու արհեստականությունը և ադրբեջանցիների ինքնության որոնման հակասությունները։ Ես աշխատել եմ օբյեկտիվ լուսաբանել ընդհանրապես ադրբեջանական ինքնության ձևավորման գործընթացը և հիմնականում ինքնության փնտրտուքը և ինչ էթնիկ ուրեմն տարերի վրա էր հիմնված այդ հարց, ինչպես էին նրանք փորձում պատասխանել այն հարցին, թե ով ենք մենք։ Հոդվածների ժողովածույով ներկայացված Նախիջևան գրքի վրա աշխատել են 6 հեղինակ, որոնք փաստական նյութերի հիման վրա ներկայացնում են մոսկովյան պայմանագրի արդյունքում ադրբեջանին հանձնված Նախիջևանի հայաթափման պատմությունը։ Ժողովածուն պատասխանում է այնպիսի հարցերին, թե ինչու Նախիջևանը հանկարծ հայտնվեց խորհրդային Ադրբեջանի կազմում, ինչպես դա տեղի ունեցավ և ուր անհետացավ Նախիջևանի բնիկ հայությունը։ Մասնակիցների ներկայացմամբ Ադրբեջան անվանումը 18 թվականին ի հայտ է եկել հեռահար նպատակով, որպեսզի հետագայում բռնակցվի Իրանի հյուսիսում գտնվող Ադրբեջանը։ Դա թե այն ժամանակ, թե այսօր առաջացրել է իրանցի ուսումնասիրողների բողոքը։ Իրանական Ադրբեջանի կամ ադրպատականի հետ 18 թվականին ի հայտ եկած Ադրբեջանի հետ որևէ առնչություն չունենալն է բացահայտում իրանցի պրոֆեսոր Էնյատ Օլարեզայի Ադրբեջան Իրան գիրքը։ Այստեղ ընդգրկված է նաև ռուս գնդապետ Ռակինտի Կովկասի քրիստոնյաների մասին 19-րդ դարի կեսին ցար Ալեքսանդր II-ի հանձնարարությամբ կազմված զեկույցը։ Շնորհանդեսի խոսնակներն ընդգծեցին, որ Ադրբեջանում կեղծարարությունն իրականացվում է պետական մակարդակով և ավելին, այն ուղեկցվում է այդ երկրի նախագահ Իլհամ Ալիևի համապատասխան հայտարարություններով և նման պայմաններում են, որ Ադրբեջանի ամբողջ գիտական համակարգը դառնում է այդ քաղաքականության պատանդն ու պատվերն իրականացնողը։ Սա պետական փաստերը կեղծելու և հարևանների տարածքներն ու քաղաքակրթությունները յուրացնելու Ադրբեջանի պետական քաղաքականությունը մերկացնող հերթական քայլներ ռուսական քաղաքագիտական լսարանում։ Ինչպես նորհանդեսի ներկայացված գրքերում մեջբերված արեստական որոշումները սրբագրելու, այնպես էլ Թուրքիայի ներկայիս նկարտումները զսպելու նպատակով հնչեց նաև առաջարկություն վերանայել 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագիրը։ ԱԻՖ-ում կայացած ձեռնարկը ևս մեկ անգամ փաստեց քննարկվող թեմաների արդյականությունն ու պահանջվածությունը ռուսաստանյան քաղաքական հարթակներում։ Շատ լավ է, որ ներկայացվում են նման գործեր։ Մեզ մոտ առկա է մի վիճակ, երբ զգալի կերպով ներկայացված է միայն մի կողմի հայացք, դա Ադրբեջանի պաշտոնական պատմագիտության հայացքն է, որն այս խնդիրները դիտարկում է բոլորովին ուրիշ կողմից։ Ես կարծում եմ, որ այս հրատարակությունները աչքի են ընկնում բարձր մակարդակով և միանգամայն արժանի գործեր են։ Դրանք գրված են լավ լեզվով և հեշտ են կարդացվում։ Դրա հետ մեկտեղ դրանք նախատեսված են ոչ միայն հետաքրքրասերների, այլ նաև լուրջ ընթերցողների համար, ովքեր շահագրգռված են հասնելու իրականությանը և սկզբնաղբյուրներին, գիտելիքին ու ճշմարտությանը։ Սուսաննա Հովանեսյան, Արթուր Հախենյան, Երկիրն այսօրի համար։